Երեկ Նիկոլ Փաշինյանը իր բազմաժամային ասուլիսի ժամանակ կատարել է մի շարք հայտարարություններ, որոնք ուղղակիորեն առնչվում են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ու հայ ժողովրդի շահերին և պահանջում են անմիջապես և անմիջականորեն ազգային ժողովի ժողովում համապատասխան քննարկումներ և գնահատականների հնչեցում։ Նկատի առնելով, որ դուք նաև Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության խորհրդարանների միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ եք, արդյոք հնարավոր համարում եք այս հերթական նիստերի ընթացքում քննարկման առարկա դարձնել այդ հայտարարությունները և գնահատական հնչեցնել մեր կողմից գնահատվող հակապետական հակազգային մոտեցումների Նիկոլ Փաշինյանի կողմից? Ամինասյան, նախաձեռնությամբ հանդես գալը որպեսի լսումներ անցկացվի ձեր իրավունքն է, ես առաջարկում եմ դուք նախաձեռնությունը ներկայացնեք, մենք հետագայում կքննարկենք։ Արձագանք։ Ճիշտ է, պարոն Սիմոնյան, մենք ունենք այդ հնարավորությունը, բայց ինչպես բազմից պրակտիկան ցույց է տվել, մեծամասնությունը մշտապես մերժել այդ նախաձեռնությունը։ Կանոնակարգ օրենքը այսպիսի դեպքերում հնարավորություն է տալիս ձեզ, որպես ազգային ժողովի նախագահի, հանդես գալ արտահերթ ուղերձով, հայտարարության նախագծով, որը առիթ կարող է հանդիսանալ այս հարցերի քննարկման համար։ Իմ հարցը դրան է վերաբերում, արդյոք հնարավոր համարում եք, թե ոչ։ Կրկնում եմ, ներկայացրեք ձեր նախաձեռնությունը, մենք կքննարկենք։ Եթե ձեզ հետաքրքրում է իմ անձնապես կարծիքը, ես ամբողջությամբ կիսում եմ վարչապետի երեք հնչեցրած կարծիքները։